Սիրելի ներկաներ, մեզ ուղիղ եթերով դիտող հազարավոր հայրենակիցներ և այլ սիրելի հայրենակիցներ, որ առաջիկա ժամերին մինչ վաղվա ժամը 6-ի Ազատության հրապարակում մեր հանրահավաքը մեզ կդիտեն։ Բոլորին խնդրում ենք, հորդորում ենք և կներեք նաև պահանջում ենք։ Հասկանանք ի վերջո, որ ազգի կազմակերպման և գոյության միակ ձևը ազգային պետությունն է։ Հասկանալով վանենք, մերժենք, պախարակենք, դուրս վռնդենք մեր մտքից ու մեր հանրային կյանքից բոլոր այն անձանց ու շրջանակներին, որ մեզ քարոզում են ռուս-թուրքական փակուղում մեր անճար, ստրկական ու մաս կոտորվելու ու ստորանալու վիճակը։ Մենք հիմա տեսնում ենք, թե ինչպես են այսպես կոչված նախկիներն ու ներկաները հայ ժողովրդի վախն ու ճակատագիրը բզիկ անում իրենց կեղծ վեճերով, բանավեճերով ու հայտարարություններով։ Չկա Հայաստանում այլ կամքի կենտրոն, քան ազգային ժողովրդավարական բևեռն է։ Ուզենք դա կայացած փաստ է, և դա պայմանավորված չէ առաջնահերթորեն ազգային ժողովրդավարական բևեռի խորհրդի անդամների անձնական հատկություններով, թեպետ դրանք ևս կարևոր նշանակություն ունեն։ Դա պայմանավորված է այն ամբողջական ծրագրով, գաղութային համակարգից դեպի ազգային համակարգ գնալու անցումային ծրագրով, որը տարիների ընթացքում զուգահեռաբար այս գաղութային համակարգի կայացման նվիրյալ մարդիկ մեզնից առաջ և այսօր նաև մեզ հետ մշակել, հղկել, կատարելագործել և ներկայացրել են մեր ժողովրդին։ Ուրիշ ճանապարհ չկա, բացի անցման այս կամուրջը։ Առանց կամուրջի մենք անդունդի վրայով չենք կարող անցնել։ Ուրեմն կրկնում եմ, չկա ուրիշ ազգային կամքի կենտրոն, քան ազգային ժողովրդավարական բևեռը, որը միայն խորհուրդը չէ, այլ արդեն բազմահազար, կրկնում եմ, միայն ակտիվ աջակիցները, ես չեմ խոսում տասնյակ հազարավոր համակիների մասին, որ դեռ ոտք չեն դրել փողոց, բայց շուտով դնելու են և կազմելու են այն խաղաղները, որը մաքրելու է Հայաստանը ներքին թշնամուց և կերտելու է մեր հզոր ապագան։ Մենք այս վերջին իրադարձությունները, ներկայումս տեղի ունեցող իրադարձությունները ևս պետք է դաս ու խրատ դարձնենք մեզ համար, որ չի կարող լինել պարզապես բանակ առանց պետության։ Մենք այսքան ժամանակ իբրև թե հպարտացել ենք դրանով, բայց տեսանք, որ դա էլ էր փուչիկ։ Պետք է ի վերջո հասկանանք, բանակը պետության բաղադրիչն է և կոչված է իրականացնելու պետության գործառույթներից մեկը, պաշտպանական գործառույթը։ Ընդամենը բանակը ամբողջը չէ։ Եթե մենք առանց պետության մտածում ենք բանակի մասին, իսկ մենք տեսնում ենք այդպիսի կոչեր, տեսնում ենք անպետական մտածող նաև լավ մարդկանց, որոնք անհետև իրենց կոչերով, իրենց զգացմունքային արտահայտություններով նորից սկսել են արտադրել առանց այն էլ վիրավորներ ժողովրդի հոգին ու սիրտն ու միտքը։ Նորից սկսել են հիմարություններ դուրս տալ, թե գիտեք ինչ, եկեք, ով ինչ կարող է անել և այլ, դա մենք պետք է անխոս անենք, ով ինչ կարող է պետք է անի, դրա մասին չէ խոսքը, բայց զինվորի կողքին, բանակի կողքին կարող են կանգնել միայն այն ժամանակ, երբ ունենան կազմակերպված պետություն։ Կիսագաղութային համակարգը, որը արդեն վերածվում է դասական գաղութային համակարգի, չի կարող ըստ սահմանման չի կարող ունենալ բանակ։ Պատմականորեն հնարավոր է, որ բանակը պետությունը ստեղծի։ Հնարավոր է այդպիսի վիճակ, բայց եթե կա բանակ ու չի ստեղծվում պետություն, ուրեմն այդ բանակը ոչ ևս է լինում, ինչպես որ հիմա լինում է կամ արդեն եղել է մեր բանակը։ Տարրական ճշմարտություններ են, որոնք հարյուրամյակներ պետականություն չունենալու հետևանքով հետ են գնացել մեր ենթագիտակցության խորքերը, այլևս դրանք չկան մեր առօրյական գիտակցականության մեջ, սա է ամեն ինչի հիմքն ու պատճառը։
ուրեմն ցնցենք իրար, ինքներս մեզ, իրար դիմացինին, հասկացնենք, որ մեզ ժամ առաջ անհրաժեշտ է ազգային կառավարություն, որը հենվելով իր համախումբ ժողովրդի միասնական կամքի եւ պետականաստեղծ ներուժի վրա կստեղծի ազգային պետություն։ Միայն սա է երկու փրկությունը։ Բոլոր նրանք, որ այս խոսքերից հետո լսելով այս խոսքերը նորից կշարունակեն ասել, որ վերջ կվեք քաղաքականությանը եւ գնացեք բանակին օգնեք, ամենավերջին վիշվածքներն ու դավաճաններն են, ուրիշ խոսք չկա այլևս այդ անհետեթ տխմարներին ասելու։ Դուք մեր ժողովրդին անում եք ինքնացեղասպանության, որի զոհը նաեւ դուք եք լինելու։ Վերջ տվեք եղածի տակ ընդամենը խաղիկներ տալու ձեր մտածողությանն ու հոգեբանությանը։ Գաճաճեք, պրիմիտիվ եք, ճղճիմ եք, հեռու քաշվեք, ձեր խելքի բանը չէ պետությունը։ Եթե կարող եք լավություն անել, լռեք եւ միացեք ազգային ազգագրական պայքարին։ Եթե չեք կարող, կգա ժամանակը եւ ժողովուրդը ձեզ կլռեցնի։ Հիշեք, թե ինչեր ենք ասել այսքան ժամանակ եւ ինչ ասել ենք, երբեմն ամիսների եւ օրերի ճշգրտությամբ կատարվել է։ Հիշեք Արա Պապյանի, Ալբերտ Բաղդասարյանի, Գարեգին Չուբազյանի, Ժիրայր Սեֆիլյանի, Հայկ Մարտիրոսյանի, Վահե Գասպարյանի, Արտուր Այվազյանի, բոլոր մյուս անդամների մեր եւ ակտիվ մասնակիցների, աջակիցների կանխատեսումներն ու ասածները։ Ցավոք սրտի ամեն անգամ այուն արդյունքով են դրանք կնքվում ու արձանագրվում որպես իրողություններ։ Եվ էլի չեն խրատվում շատերը։ Ինչքան կարող եք նստած սպասել ու ինչքան կարող եք անհեթեթություններով զբաղվել։ Հասկացեք վերջապես, լայն սփռման մեծաներով փոխկապավոր, ձեր աչքին սովոր, իբրև թե գրագետ ձածաները, տարբեր կուսակցապետեր և պետական պաշտոնյաներ, ընդամենը կիսագրագետ, տգետ, պետությունից ոչինչ չհասկացող, ստրկամիտ, նյութապաշտ, աղեստամոքսային տրակտի գերի և էլի ուրիշ բաներին գերի ոչնչություններ են։ Հասկացեք վերջապես, այս ինչը ասեց, այն ինչը ոչ մեկը ոչ մի նորմալ բան չի ասում։ Այսօր միակ համակարգված խոսքը ասում է ազգային ժողովրդավարական բևեռը։ Կան նաև առանձին անհատներ, որոնց մենք մեծ հարգանքով ենք վերաբերվում, առանձին փոքր շրջանակներ, որոնք եւս նույն բանն են ասում, առանձին պակասություն տարբերություններով, նրանց եւս մենք հորդորում եւ կոչ ենք անում մտնել ազգային ազատագրական պայքարի զարկերակի մեջ։ Բավական է մնալ որպես առանձին մազանոտ եւ ինքնակայություն երազել ու ինքնադրսևորվել այդպես։ Դրա ժամանակը չէ, կգա ժամանակը, կլինի գաղափարների պայքար արդեն, երբ կամուրջ անցած կլինենք, երբ անցումային ծրագիրը իրականություն դարձած կլինի կամ մոտ կլինենք դրան, այդ ժամանակ խնդրեմ բոլորս բախվենք մեր գաղափարներով, խորհրդում էլ կան տարբեր գաղափարներ ունեցող մարդիկ տարբեր հարցերի վերաբերյալ եւ դա նորմալ է ու օրինաչափ է։ Եթե այսքան տարբեր մարդիկ կարողացել են մի կողմ դնել իրենց անձնական տարբերությունները եւ գալ հավաքվել իրար գլխի, ապա ինչու դուք չեք կարող, հարգելիներս, ինչու եք շարունակում այս կամ այն ձևով սպասարկել համակարգին։ Մի արեք դա, ձեզ ժողովուրդը եւ պատմությունը չի ներելու, ձեր երեխաներն չեն ներելու ձեզ։ Ով գիտակցում է պարտավորված է, ով ամենաշատն է գիտակցում, նա բոլորից շատ է պարտավորված։ Եվ քանի որ դուք գիտուն եւ պատրաստված մարդիկ եք, ուրեմն ձեր վրա ահռելի պատասխանատվություն կա եւ դուք ժամ առաջ պետք է ներկայանաք ձեր ժողովրդին։ Ի վերջո, նորից հիշենք. պետություն, պետություն, պետություն։ Ոչ մի ուրիշ ձև ու փրկություն չունի հայ ժողովուրդը։ Մենք Կիլիկիայից, Կապադովկիայից սկսած մինչև Արցախի լեռներն ու դաշտերը, ջարդվել, կոտորվել, մաշվել եւ միայն Սյունիք, Արարատ, Լոռի, Շիրակ հատվածում սեղմված մնացել ենք, խեղդվում ենք թշնամական օղակի մեջ միայն այն պատճառով, որ պետություն չենք ունեցել։ Եվ եթե խելքի չգանք ու պետություն չստեղծենք, սա էլ ենք կորցնելու ու ջնջվելու ենք պատմության դասագրքից։ Իհարկե այդպես չի լինելու, մենք թույլ չենք տա, որ դա լինի, այստեղ հավաքված ժողովուրդը եւ վաղը հավաքվող ժողովուրդը եւ հաջորդ օրերին, հաջորդ
չափակներին, հուսով եմ այդ ժամանակը կարճ կտևի, իրար ամեն օր ավելացող, ամեն շաբաթ ավելացող ժողովուրդը ի վերջո կազմելու է այն կրիտիկական ուժը, որ շուռ է տալու պատմության անիվը։ Հաճախ մեր շտապով գործընկերները, որոնք շատ սրտացավ են մեր հայրենիքի նկատմամբ, մեզ շտապեցնում են, ասում են հիմա ինչ անենք, հիմա ինչ անենք, անկախ ամեն ինչից, աշխարհը կործանվի, ժողովուրդ, լսեք ինչ եմ ասում, աշխարհը կործանվի, մենք պետք է զբաղվենք մեր ազգային, քաղաքական, քաղաքացիական, պայմանական ասած, բանակի համախմբմամբ, համալրմամբ, մենք պետք է մոբիլիզացվենք, պետք է հասնենք կրիտիկական ուժի քանակի, մինչև չհասնենք կրիտիկական ուժի, ոչ մի փոփոխություն չենք կարող անել։ Մենք գետնի վրա երբ կհասնենք կրիտիկական ուժի քանակի, իմացեք, որ դա է հենց վաղվա ազգային պետության սաղմը եւ այն զսպանակային ուժը, որ սրբելու է ամեն ինչ իր ճանապարհին։ Մինչև դա չլինի, խնդրում, հորդորում եւ ներողություն խնդրելով պահանջում եմ իմ նվիրյալ պայքարակիցներից աշխատել հնարավորինս խուճապի չմատնվել, չտաքանալ, ժամանակից առաջ չընկնել, այլ մոտեցնել այդ ժամանակը մեր ջանքերով, կենտրոնացած ջանքերով, թիրախավորված ջանքերով, համախումբ ջանքերով։ Ուրեմն վաղը ժամը 18:00 Ազատության հրապարակում սպասում ենք բոլորին, թե ազգային ժողովրդավարական բևեռի աջակիցներին ու համակիրներին, թե մեր բոլոր այն հայրենակիցներին, որ մինչ օրս տատանումի մեջ են կամ մոլորված են դեպի Նիկոլ Փաշինյան կամ Ռոբերտ Քոչարյան կամ այլով։ Բոլորը պարտավոր են, որպես հայ մարդ եւ քաղաքացի, միանալ փրկության կամուրջի ծրագրին, միանալ անցումային կառավարություն ստեղծելու եւ այս անդունդից մեր երկիրն ու ժողովրդին հանելու ծրագրին։ Չկա ուրիշ այդպիսի ծրագիր, չկա ուրիշ այդպիսի կամքի կենտրոն, չկա ուրիշ ճանապարհ։ Մեր անդունդն է, մեր կամուրջն է եւ մենք ենք։ Բարի երթ եւ հաղթանակ մեզ։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։